Маратон Экспо. Теперь и в Москве. 27, 28, 29 июня. Тун Экспо Москва 2025. Անշարժ գույքի և կառուցապատման ոլորտի միջազգային խոշորագույն ցուցահանդեսը՝ Տուն Էքսպոն, ընդլայնում է իր սահմանները և դուրս գալիս միջազգային շուկա։ Հունիսի 27-ից 29 ցուցահանդեսը կմեկնարկի Մոսկվայում, ներկայացնելով հայկական շուկան։ Այն կանցկացվի Տիմիրյազև ցուցահանդեսային կենտրոնում, կազմակերպիչը Big Projects ընկերությունն է։ Հիմնվելով այն տվյալների վրա, երբ նաև անշարժ գույքի տարբեր գործակալություններ ու կառուցապատողներ մեզ տվեցին, թե տոկոսային ինչ հարաբերակցություն ունի անշարժ գույքի վաճառքը Հայաստանում ապրող հայերին և անշարժ գույքի վաճառքը ՌԴ-ում և այլ քաղաքներում ապրող հայերին, մենք հասկացանք, որ այս միտումը պիտի բռնել և որպես ինֆոառիթ օգտագործել։ Տուն Էքսպո Մոսկու 2025-ը պրեմիում դասի անշարժ գույքի ցուցահանդես վաճառք է, որտեղ կներկայացվեն ներդրումային գույքեր Հայաստանից, Ռուսաստանից և ամբողջ աշխարհից։ Առաջատար կառուցապատողները, անշարժ գույքի գործակալություններն ու ներդրումային ընկերությունները կներկայացնեն բացառիկ առաջարկներ։ Մենք շատ լավ գիտենք, որ եկամտային հարկի Երևանում սահմանափակումներով պայմանավորված անշարժ գույքի շուկայում մի փոքր պասիվ վիճակ է և հատկապես էլի մեր ունեցած տվյալներով հունվարը, փետրվարը խոստումնալից չեն եղել և կանխատեսելով նաև ապագա խնդիրը ու տեսնելով նաև պոտենցիալը միջազգային շուկայում մեր հայրենակիցների կողմից Հայաստանում անշարժ գույքով հետաքրքրվելու, որոշել ենք լինել այդ օղակը, այդ հարթակը, որը կթարգմանի այստեղի գործողությունները, այսպես ասած, չակերտավոր ասած, միջազգային հարթակում և կներկայացնի այն բոլոր նախագծերը, պրոյեկտները, որոնք արժանի են թե ներդրումների համար և թե ապրելու համար ընտրվելու մեր երկրում։ Ցուցահանդես վաճառքի այցելուները հնարավորություն ունեն ծանոթանալ ավելի քան 50 ընկերության ներկայացրած հատուկ առաջարկներին և ձեռք բերել բնակարաններ հատուկ պայմաններով։ Մասնակից կազմակերպությունների համար գործելու են B2B համագործակցության հատուկ պայմաններ։ 2022 թվականից Տուն Էքսպոն 4 անգամ հաջողությամբ անցկացվել է Երևանում, ապահովելով սպասվածից ավելի մեծ արդյունքներ։ Հունիսին Մոսկվայում կայանալիք ցուցահանդեսից հետո Տուն Էքսպոն կրկին կանցկացվի Երևանում, Մերիդիան ցուցահանդեսային կենտրոնում։ Սեպտեմբերի 5-ին, 6-ին և 7-ին տեղի կունենա Տուն Էքսպո Երևանը, որը այս պահին ազատ տեղ գրեթե չունի, եթե կառուցապատողները կհետաքրքրվեն, իսկ մեր հայրենակիցները, որոնք պատրաստվում են բնակարան գնել, մենք խորհուրդ կտանք, որ շատ լավ նախ ուսումնասիրեն շուկան, հաշվի առնելով շատ տարբեր իրավիճակներ այս պահին և բացի այդ չշտապեն և սեպտեմբերին Տուն Էքսպոյի շրջանակում շատ ավելի լավ առաջարկներով ու պայմաններով, ինչպես ամեն տարի, այս տարի ևս գնեն իրենց բնակարանը։ Ցուցահանդեսի այցելուներն ու մասնակիցները հնարավորություն կունենան տեղում ծանոթանալու կառուցապատման, անշարժ գույքի, բանկային և հարակից այլ ոլորտների ավելի քան 100 ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Եվ սա դեռ ամենը չէ։ Նոյեմբերի 23-ից 25-ը Տուն Էքսպոն կանցկացվի Լոս Անջելեսում, սակայն կազմակերպիչները դեռ չեն բացահայտում բոլոր մանրամասները։ Big Projects ընկերության հրավիրած մամուլի ասուլիսի ժամանակ հիմնադիրները նշեցին, որ իրենց ուսումնասիրությունները, ինչպես նաև կառուցապատողներից և անշարժ գույքի գործակալություններից ստացված տվյալները վկայում են, որ սփյուռքի հայերը մեծ հետաքրքրություն ունեն Հայաստանի անշարժ գույքի նկատմամբ։ Սա է հիմնական պատճառը, որ Տուն Էքսպոյի աշխարհագրությունն ընդլայնվում է։ Այս ամենը տվյալահեն որոշում է, այսինքն մենք ամբողջ 2023 թվականից սկսած հետո 24 թվականին հստակ տեսել ենք միտումը, հատկապես Ռուսաստանում բնակվող մեր հայրենակիցների Հայաստանում անշարժ գույքով հետաքրքրվելու և նույն Տուն Էքսպոյին մենք ունեցել ենք այցելուներ, որոնք ժամանել են Հայաստան, ժամանել են Երևան, հենց Տուն Էքսպոյին ներկա գտնվելու և իրենց աչքով կառուցապատողների հետ շփվելու, այդ բոլոր մակետները, որոնք հեռվից հեռու են տեսել, իրականում տեսնելու, մակետից զատ շինհրապարակ գնալու և կառուցապատողի հետ շփվելու։ Networking Day միջոցառման ավարտին Big Projects ընկերությունը շնորհակալագրեր հանձնեց Տուն Էքսպոյի շրջանակում գործընկեր կազմակերպություններին։